Բարի լույս սիրելիներ, այսօրվա ընթերցումը Հովհաննես Առաքյալի առաջին նամակից է։ Եթե ընդունում եք մարդկանց վկայությունը, Աստծո վկայությունն ինչ խոսք ավելի մեծ է։ Այս է Աստծո վկայությունը, այն, որ նա վկայեց իր որդու համար։ Ով հավատում է Աստծո որդուն, նա իր մեջ իսկ ունի այս վկայությունը։ Ով չի հավատում Աստծո որդուն, սուտ է հանում Աստծուն, քանի որ չի հավատում այն վկայությանը, որն Աստված վկայեց իր որդու համար։ Սիրելիներ, ահա այսօրվա ընթերցումը մեզ ասում է, որ այս է Աստծո վկայությունը, որ հավատանք իր որդուն։ Ավետարանի մեջ երկու դրվակ գոնե մեզ վկայում է այն մասին, թե ինչպես Հայրը ճանաչում է կամ ցույց է տալիս իր որդուն, ասելով, որ ահավասիք այն որդին, որ ունի իմ բոլոր հաջությունը։ Այնպես որ սիրելիներ, Հովհաննես Առաքյալն էլ այսօր իր նամակի մեջ ասում է, որ այդ վկայությունը պիտի տեսնեք, ուրիշ բան չէ, որ ձեզ անհրաժեշտ է նախ եւ առաջ տեսնել Հայր Աստծո վկայությունը որդու մասին։ Մենք չունենք ճանապարհ դեպի Հայր, եթե ոչ որդով, ինչպես ավետարանում Տեր Հիսուս Քրիստոս ինքն է փաստում մեզ։ Այնպես որ բաց չթողնենք այդ հնարավորությունը միշտ որդու հետ լինելու, որովհետև որդու հետ լինելով մենք ուղվում ենք դեպի Հայր եւ ուղվում ենք դեպի հավիտենություն։ Աստված օրհնի ամենքիս։